Արդյո՞ք սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք։ Ես այսօր եթեր մտա անդրադառնալու կընդգին կորոնավիրուսի շուրջ մեր ունեցած վերջին զարգացումներին։ Նախ մոտ ժամուկես առաջ հայտնի դարձավ իմ և Աննայի թեստի պատասխանը։ Դուք գիտեք, որ մենք երեք այսօր առավոտյան թեստ էինք հանձնել, և դա կապված էր այն փաստի հետ, որ ի սկզբանե մամուլում լուր եղավ, թե Բրազիլիայի նախագահի մոտ կորոնավիրուս է հայտնաբերվել։ Իհարկե, այդ պահից սկսած մենք որոշեցինք ինքնամեկուսանալ։ Իհարկե, հետո ընթացս պաշտոնապես Բրազիլիայի նախագահի Facebook-յան էջը հերքեց դա, բայց ամեն դեպքում մենք որոշեցինք թեստ հանձնել, իսկ ինչ կապ ունենք մենք Բրազիլիայի նախագահի հետ, գիտեք, որ մարտի 7-ին Աննան հանդիպում էր ունեցել Բրազիլիայի առաջին տիկնոջ հետ, և մենք ամեն դեպքում որոշեցինք համոզված լինելու համար թեստ անել, և ուրախ ենք արձանագրել, որ մեր թեստը բացասական է, այսինքն մենք այս պահի դրությամբ խուսափել ենք կորոնավիրուսից։ Կորոնավիրուս հետ կապված մենք ունենք և լավ, և վատ նորություններ։ Վատ նորությունն այն է, որ մեր երեկվա ուղի եթերից հետո մենք ևս 5 նոր ախտորոշված դեպք ունենք, այսինքն ընդհանուր առմամբ մենք ունենք այս պահի դրությամբ 18 դրական ախտորոշում,